Պետական եկամուտների կոմիտեն 8 գազալացակայաններում 946 միլիոն դրամի խախտում է հայտնաբերել։ Քրեական գործը հարուցված բոլոր կազմակերպությունների նկատմամբ։ Պետությանը հասցված վնասը վերականգնելու դեպքում տնտեսվարողի նկատմամբ քրեական պատասխանատվությունը կարճվում է։ Թարմացման կարիք ունեն հսկիչ գների շտեմարանները։ Եղել են դեպքեր, որ քաղաքացին Toyota Magnish-ի ավտոմեքենա է ներմուծել Վրաստանից եւ հայտնել իբր այդ մեքենայի ինվոյսային արժեքը $87 է։ Ավելի ուշադրենք Վրաստանից եկող մեքենաների ինվոյսների նկատմամբ։ Ճապոնիայից եւ Ամերիկայից եկող ինվոյսների նկատմամբ գրեթե որևէ վերապահում չունենք, որովհետեւ մարդիկ արդեն գիտեն ինչպիսի ինվոյսներ պետք է ներկայացնեն։ Դավիթ Անանյանը խոսեց նաեւ խոշոր չարաշահումների եւ հարկային դաշտից դուրս գործող ընկերությունների մասին։ Դրանցից մեկը GLG ընկերությունն է, այն վերականգնել է 800 միլիոն դրամի վնասը։ Վերջին մի քանի օրերին ավելացել է նաեւ հարկային պարտավորությունների մասով վերականգնված գումարի չափը։ Պետ բյուջեը մուտքագրվել 1.5 միլիարդ դրամ։ Պետական բյուջե այդ պայի ությամ վերականգնված էր 800 միլիոն, այսօր արդեն այդ թիվը 1.5 միլիարդ է եւ դա շարունակական գործընթաց է, որտեղ նաեւ նոր քրեական գործեր կան հարուցված։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Մեղրի անցակետում թերություններ էր հայտնաբերել։ Տարածքում թիթեղյա տարաներ, արտակնոցներն էլ անմխիթար վիճակում։ Իսկ գիտեք ինչի էր երկաթյա դրած, որովհետեւ Մեղրու շոքին այլ աղբաման չի իմանում, դա ժամանակավոր դրված ա եղել։ Ժամը լրատվականի հարցին, երբ կվերացվեն թերությունները, ՊԵԿ ղեկավարը հայտնեց, Մեղրի անցակետի նորոգման համար դոնորներ են հարկավոր։ Մեղրի մաքսակետը ամբողջությամբ պետք է վերակառուցվի, այսինքն նոր մաքսակետ պետք է կառուցվի։ Քանի ընկերություն է Մեղրի ազատ տնտեսական գոտում վերջին 1-2 ամսվա ընթացքում հարկային արտոնություն ստացել։ Ժամի մյուս հարցին ՊԵԿ ղեկավարը դժվարացավ թվեր ներկայացնել, սակայն հայտնեց, որ այն ընդլայնման կարիք ունի։ Հարկային արտոնություններ տրամադրվում են այնտեղ, բայց ինքը այդքան ակտիվ չէ այս պահին, որովհետև նոր է։ 25000 հատ ՀԴՄ է ներմուծվել Հայաստան, դրանց մի մասը անվճար կտրամադրվի սահմանամերձ համայնքներին, ՀԴՄ-ների վաճառքն էլ ազատականացված կլինի։ Նաիրի Մուրադյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։